Զանգեզրու հեռուստա ընկերության եթերում Լուրեր լրատվականն է, տաղավարում աշխատում է Արմինե Հարությունյանը, բարև ձեզ։ Դեկտեմբերի 20-ը ազգային անվտանգության մարմինների հիմնադրման 100-ամյակն է եւ անվտանգության աշխատողի օրը։ Ազգային անվտանգության ծառայության խնդիրներից մեկն է ստեղծել այնպիսի պայմաններ եւ երաշխիքներ, որպիսի Հայաստանում համակարգային կոռուպցիան այլևս երբեք չկարողանա անգամ ծիլ տալ։ Ծառայության 100-ամյակին եւ անվտանգության աշխատողի նվիրված միջոցառման ժամանակ իր ելույթում նշեց ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արթուր Վանեցյանը, շնորհավորելով անվտանգության աշխատակիցներին մասնագիտական տոնի արդիվ։ Իդեպ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով ազգային անվտանգության մարմինների աշխատողի օրվա կապակցությամբ ծառայողական պարտականությունները կատարելիս ցուցաբերած խիզախության եւ նվիրումի համար ազգային անվտանգության ծառայության մի շարք աշխատակիցներ արժանացել են պետական պարգևների։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր տեղի է ունեցել կառավարության հերթական լիստը, որը վարել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Օրակարգում ներառված 48 հարցից 35-ը չձեկուցվող էր, 4-ը քննարկվեց փակ նիստով։ Հաշմանդամություն եւ սոցիալական այլ կարգավիճակ ունեցող անձանց անհրաժեշտ պրոթեզա օրթոպեդիկ եւ վերականգնողական պարագաները պետական հավաստագրերի հիման վրա տրամադրելու ընթացակարգերի ներդրումով պայմանավորված կառավարությունն ընդունել է համապատասխան որոշում։ Ըստ այդմ, առաջարկում է հաշմանդամություն եւ սոցիալական այլ կարգավիճակ ունեցող անձանց պարագաները տրամադրել պետական հավաստագրերի հիման վրա, ինչի արդյունքում այդ գործընթացը կդառնա ավելի հասցեական եւ արդյունավետ։ Առողջապահության ոլորտում ընթացող բարեփոխումներով պայմանավորված գործադիրն ընդունել է համապատասխան որոշում։ Առաջարկվող փոփոխությունների արդյունքում առողջապահության ոլորտի շուրջ 15,000 աշխատողների համար ձեռք կբերվեն առողջապահության փաթեթներ եւ նշված անձանց բժշկական օգնությունը կիրականացվի պետության կողմից երաշխիքներով խավորված անվճար եւ արտոնյալ պայմաններով։ Կառավարության որոշումներով Հայաստանի Հանրապետության համայնքներին 2018 թվականի պետբյուջեով արդեն իսկ նախատեսված սուբվենցիաներից բացի այլ սուբվենցիաներ տրամադրելու նպատակով գումար կհատկացվի մարզպետարաններին։ Համայնքների ներկայացրած տնտեսական եւ սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղղված ծրագրերի համաֆինանսավորման անհրաժեշտության պայմանավորված։ Ծրագրային հայտերը հիմնականում ուղղված են համայնքներում կապիտալ ներդրումներին, մասնավորապես համայնքներում փողոցների, այգիների, բուրակների, խաղահրապարակների բարեկարգմանը, համայնքային շենքերի, մշակութային տների, մանկապարտեզների, հանդիսությունների, սրահների կառուցման ու նորոգմանը, խմելու, կոյուղու, ոռոգման ջրագծերի կառուցման ու նորոգմանը և գիշերային լուսավորության անցկացմանը։ Կառավարության որոշումներով բավարարվել է Սպայկան, Նանման, Պրոֆ Ալ ՍՊ-ների ներկայացրած հայտերը գերակա ոլորտում իրականացվող ներդրումային ծրագրի շրջանակում ներմուծված տեխնոլոգիական սարքավորումները, դրանց բաղկացուցիչ ու համալրող մասերը, հումքը եւ նյութերը ներմուծման մաքսատուրքից ազատման արտոնությունից օգտվելու համար։ Շարունակում ենք թողարկումը։ Պետական Եկամուտների կոմիտեն հրապարակել է 2018 թվականի 3-րդ եռամսյակի 1000 խոշոր հարկատունների ցանկը, ըստ որի առաջին 9 ամիսներին նրանք բյուջեին մուտքագրել 672 միլիարդ 132 միլիոն 118 հազար դրամի հարկ։ Այս մասին հայտնում են ՊԵԿ մամուլի ծառայությունից։ Ըստ այդմ, Հայաստանի ամենախոշոր հարկատունների ցանկը գլխավորում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ընկերությունը, որը 9 ամիսներին պետական բյուջե է վճարել 32 միլիարդ 790 7 միլիոն 521 հազար դրամի հարկեր եւ տուրքեր։ Երրորդ հորիզոնականում Գազպրոմ Արմենիան է, որը վճարել է 30 միլիարդ 371 միլիոն 579 հազար դրամի հարկեր։ Հատկանշական է, որ վերջին տասնամյակում մշտապես ցանկը գլխավորել է Գազպրոմ Արմենիան, սակայն այս տարի նա զիջել է իր տեղը։ Երրորդը հորիզոնականում Grand Tobacco ընկերությունն է, 27 միլիարդ 695 միլիոն 959 հազար դրամ հարկերի չափով։ Չորրորդ տեղում է հայտնի գործարար, դեռևս ազգային ժողովի падգամավոր Սամվել Ալեքսանյանին պատկանող Alex Holding-ը, որը պետական բյուջեի վճարել 13 միլիարդ 966 միլիոն 8 հազար դրամի չափով հարկ։ Հինգերորդ տեղը զբաղեցրել է բենզինի ներկրմամբ զբաղվող CPS Oil Corporation ընկերությունը, 6-րդը Geopro Mining Gold-ը։ Խոշոր հարկատուների առաջին 30-ի ցանկում են հայտնվել նաև Հայկական ատոմային էլեկտրակայանը, MTS Հայաստանը, Կապանի լեռնահարստացման կոմբինատը, Յուքոմը, Լիդիան Արմենյանը, Երևանի կոնյակի գործարանը։ Անցնենք մարզային լրահոսին։ Արձագանքելով Զանգեզրու հեռուստաընկերության վերջերս հեռարձակած տեսանյութում բնակիչների հնչեցրած բողոքներին, Վիոլիա Ջուր ընկերությունը որոշեց պարզաբանել, ինչով են պայմանավորված վերջին շրջանում հաճախակի դարձած ջրանջատումները, ինչու է հայտարարություններից հետո երբեմն հերկվում տեղեկությունը կամ էլ ջրանջատում կատարվում ոչ նախատեսված ժամին, այս եւ այլ հարցերի շուրջ առավել մանրամասն Հերմինե Միքայելյանի տեսանյութում։
Վեոլիայի 24 ժամյա ջրանջատումների հայտարարություններին բնակիչները թերահավատորեն են վերաբերվում ու կասկածի տակ դնում ընկերության գործելավոճը։ Շահ են հետապնդում, թե պարզապես բնակիչներին հեգնում։ Անհասկանալի է։ Ջուրսպառողների հետ պետք է հաշվի նստել, Վեոլիայում այս մասին արդեն հասկացել են ու եւս մեկ անգամ բաժանորդների ներողամտությունն են հայցում։ Մենք որ ձեր հերոստալիքի հաղորդումները որ նկատեցինք ու տեսանք որ մեր բնակիչների մոտ ինչ-որ ջուրահավատություն կա, որ մենք դա կատարում ենք դիտավորությամբ, բայց ես մի բան կարող եմ վստահեցնել, ասենք յուրաքանչյուր տուն սենց վերցնենք, ամեն բնակարան ոնց էլ ջուր վերցրի պահոստայինյան 200 լիտրից ավել չի կարենալու վերցնի, այդ 200 լիտր ջուր ընդհանրեն անելու է 40 դրամ փող, մենք ասենք դրանով խնայողություններ կամ եկամուտներ բերելու ոչ մի դիտավորություն չունենք։ Որպես կանոն ջրանջատումների սկիզբը նշվում է ժամը 12-ը, լսելով ժամի ուտևողության մասին անհանգստացած բնակիչները տանը էլ տարած չեն թողնում, որ մեջը ջուր լցնեն։ Իսկ հետո էլ ծորակները բացել փակելով ճշտում են, Վեոլյան խոստումը կատարեց թե ոչ։ Բնակիչների մոտ այն կարծիքն է, որ ասենք ենթադրենք ժամը 10-ից, բայց անջատում ջուրը իրանց մոտ կտրվում է ասենք 16:00 կամ չգիտեմ որ ժամ, մի քանի ժամ ուշ, պատճառն է, որ մենք մեր ջրամբարներում ունենք ուտակած ջուր, այդ ջուրը մատակարարում է բնակիչների ցածր հատվածի մասում, մտածում են մարդիկ, որ մենք դա դիտավորության մեջ ենք, բայց ես կուզենայի մեր սպառողները լինեն մի քիչ ավելի հավատքով։ Այժմ ջրանջատումների պատճառների մասին։ Պարզվում է, գրեթե 6 ամիս է արդեն, Վեոլիա ջուրը մեծածավալ աշխատանքներ է կատարում քաղաքի 90%-ը սնուցող Գեղեի ջրախբյուրում։ 500 մմ-անոց խողովակաշարի հսկա փականը այսօր փոխարինվեց նորով, սա դեռ ամենը չէ։ Ինչպես գիտեք, Կապան քաղաքը սնվում է մակերևային ջրից, մակերման կայանով, բայց մենք ավելի որակյալ ջուր մատակարելու համար Գեղի ջրախբյուրում հիմա մենք որտեղ կանգնացանք, այստեղում կատարեցինք վերանորոգման աշխատանքներ, կարելի ասել հիմնանորոգում արեցինք։ Ջրախբյուրից մոտ 100-ից 150 լիտրվական ջրաքանակ է ավելացել, որը որ այս ջուրը հասնելով քաղաք, մաքրման կայանի բեռը դիսկաթափելով, մակերտային ջրերի վերսող քանակը պակասել է ահագին, մեր բնակչությանը կարողանում ենք մատակարել ավելի որակյալ ջուր։ Որակյալ ասելով ասում ենք, որ խմելու ջրի որակը ավելի բարձրացնելով վերցնում ենք մենք հիմա ավելի մեծ քանակով ջրախբյուրից ջուր, որը որ ինքը մաքուր աղբյուրի ակունքից դուրս եկող ջուր է, պակասել ենք մակերտային ջրերը, որը որ մաքրման կայանով մաքրելուց հետո ենք տալիս։ Գեղի ջրախբյուր կոչվող հատվածում 300 մմ-անոց մոտ 70 մետր խողովակաշար են անցկացրել, հողով ծածկել, որ ինչպես ընկերությունում են նշում, բնակիչը աղբյուրի անարատ ջուր ստանա, վերցված ջուրը կքլորացվի, բայց տեխնիկական մշակման չի ենթարկվի։ Ստեղ կա ներ խալխուր վիճակ է ստեղ ամբողջովին, մենք ասենք կաթիլ կարելի ասել հավաքեցինք դերերժային համակարգ պատրաստելով, հավաքեցինք ջուրը կարող ենք ուղարկենք դեպի քաղաք։ Աշխատանքներ են կատարում նաև ներթաղամասային ցանցերում, դե գիտեք բոլոր ցանցերը քայքայված, կորոզիայի ենթարկված, մաշված են, քիչ-քիչ կատարելով ուզում ենք ասենք որ ջրաքանակը նվազեցնելով, որակը բարձրացնելու նպատակով։ Կատարված աշխատանքների արդյունքում ամռան շոգ հորերին նաև ձգտելու են խուսափել ջրանջատումներից, վստահեցնում են Վեոլիայում։ Աշխատում ենք հնարավորինս մեր աշխատանքներս կոմպլեկտավորել մի քանի գործ, ասենք պլանավորելով իրար հետ, կատարենք մեկ անգամյա ջրանջատումով մի քանի գործ մաքրելով, չի ամեն անգամ ջրանջատում կատարել մի գործ անելու։ Տեղադրում ենք փականային հանգույցներ, կառուցում ենք մեծ բաժանար հանգույցներ, որտեղ որ հնարավոր լինի, ասենք քաղաքի գոնե մի մասի ջրամատակարարը չանջատելու, մյուս գործը կարողանա կանենք իրար չխանգարելու համար։ Ջրից քլորի հոտ է գալիս, խմելը վտանգավոր է, պետք է երաշնել բնակիչներին ոչ պակաս ուզող հարցերից է։ Քլորի դոզան միշտ լինում է 0.35 միլիգրամ ջրի մեջ, դա որը որ նորմաներին համապատասխանա, որը որ մեր լաբորատոր ստուգումները միշտ կատարում են, նմուշառումները կատարում են պարբերաբար մի քանի ժամ մեկ, դա կարծում եմ որ կարան դրա մասին չմտածեն։ Բնակիչները նաև այսպիսի կարծիք էին հնչեցրել, թե ջրանջատումների պատճառներից մեկն էլ հեկերի գործունեությունն է։ Ընկերությունը այս հարցում էլ վստահեցնում է, մեկը մյուսի հետ կապ չունի։ Կապանի Ալեքսանդր Շիրվազադեի անվան պետական դրամատիկական թատրոնում այսօր տեղի ունեցավ Ամանորի ուրախ տնակը ներկայացման առաջնախաղը։ Փոքրիկներով լեփլեցուն դահլիճում աշխուժության և տոնական դրամատրության պակաս չզգացվեց։ Մանրամասները տեսանյութում։ Առաջին սեանսը խաղալուց հետո մի փոքրիկ երեխա բարձրանում է բեմ, որպեսզի հերոսների հետ պարի և գալիս է իշուկին, իմ կերպարին, այսպես մի ժեստ է անում, ինչպես ես նշեցի։ Եվ ես հարց եմ տալիս իրեն, ասում եմ, ինչ անի իշուկը, խելոք պայի իրեն, ասում է, հա, էլ չարություն չանես։
Այս սրա մասին է խոսքը, որ երեխաները ամեն դեպքում իհարկե յուրաքանչյուր կերպարից ինչ-որ մի բան վերցնելու են և իրենց հետ տանեն։ Երաժշտական աշխույժ ռիթմեր, փոքրիկներին քաչայտնի հերոսներին բնորոշ շարժումներ, ամոնորի լույսեր ու գույններ, Կապանի պետթատրոնում մանկական ներկայացման պրիմերա էր։ Դալիճը լեփտություն էր փոքրիկներով, ովքեր երկխոսության մեջ էին մտել հերոսների հետ։ Տատերախաղի տեքստը կազմվել էր 4 հեքիաթներից արված ծաղկակախաղով, նշում է ներկայացման ռեժիսոր Արամ Հայրապետյանը։ Հավելում նպատակին ունեցել տոնարին ընդառաջ մանոկներին պարգևել լուսավոր պահեր ու բարձր տրամադրություն։ Նաև բացառություն են արել, այս հեքիաթում չար հերոսներ չկան։ Ոչ չեմ վերաբերվում չար կերպարին, երբ որ չարը բնականաբար վերջում բարիանում ու ինչպես հեքիաթներում է լինում, բարին միշտ էլ հաղթում է պարզապես։ Այս ներկայացումը այսպես ստացվեց ինչի համար, որովհետև ցանկացանք մի քիչ տարբերվել մնացած նույն ֆորմատի մեջ ներկայացումներից, որտեղ չարը գալիս է, գիտեմ չարություններ անում, հետո բարյանում է, ձմեր պապիկը նրան թույլ է տալիս, որ նա բարյանա, այսպես ստացվեց, որ ամեն ինչ լինի խաղաղ, ընկերասիրության, բարության մեջ։ Ցուրտատարչի մամնավորմը թատրոնի փորձառու դերասանուհի Գայանե Վարդիկյանը ասում է, փոքրիկների համար մեծ սիրով ու պատասխանատվությամբ են խաղում։ Փոքրերին ոչինչով չես խափի, պետք է լինես իրական, պետք է համոզես, որպեսի հավատանք ես, մեծերին խափել հեշտ։ Իսկ Բարակ Իրանսկյուրի մամնավորմը 15-ամյա Շուշաննան, իր կերպարը կարծում է, քարոզում է մշտապես լինել լավատես ու ուրախ։ Ռեժիսորը ինձ տվել է մի շատ ուրախ, թրվռուն, պարզ մի կենթանու կերպար, որ ես պետք է երեխաներին մատուցեմ, այն, որ նրանք հասկանան, թե ինչն է կյանքում կարևորը։ Կյանքին ուրախ և պոզիտիվ նայելը դժվարությունների վրայով հեշտ անցնել է և մի կողմ ես թողնում այդ տխրություն, այդ հախիցը և առաջ է շարժում։ Դե իհարկե ամանորի ներկայացումները չեն կարող անցնել առանց Ձմեր պապի ու Ձյունանուշի, ովքեր իրենց ներկայությամբ մթնոլորտը դարձրին ավելի գունեղ ու դրական լիցքերով հագեցած։ Իսկ ինչ կարծիքի էին ծնողները, արժեր գումար ու ժամանակ ծախսել այս ներկայացման համար, պատասխանում են։ Իհարկե, միանշանակ։ Եվ երեխաները ուրախացան, առավել ևս ես շատ ուրախացա, շատ հետաքրքիր միջոցառում էր։ Բարություն խորհրդանշեց ներկայացումը, երբ որ բոլոր կենդանիներին թույլ տվեցին ներս մտնել ու տաքանալ, իհարկե խորհուրդ կար։ Շատ հաճելի էր, շատ լավ էր, բավականին մեծ հաճույք, և փոքրիկները, և մենք, այո, շատ լավ էր, ցանկանայի, որ հաճախակի լինեին նման միջոցառումներ։ Այո, ավելի քան, շատ հաճելի էր, առաջին անգամ էլ հաճախ աղջիկս, բավականին տպավորված ենք, ես ավելի շատ ուրախացա։ Ընկերություն ու միասնություն, ի վերջո սա էր ներկայացման խորհուրդը։ Միջազգային լրահոսից։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը իր ամենամյա մեծ մամուլի ասուլիսին, որին հավատարմագրվել է ռեկորդային թվով ավելի քան 1700 լրագրող, պատասխանել է Հայաստանի լրագրողի հարցին, թե ինչպես է Ռուսաստանը պատրաստվում վերականգնել քաղաքականությունը Հայաստանի հետ արտահերթ խորհրդարանական ընտրություններից հետո։ Ռուսաստանի Դաշնության առաջնորդը հավաստիացրել է, որ հայ-ռուսական հարաբերություններում որևէ փլուզում տեղի չի ունեցել։ Հայաստանը եղել և շարունակում է մնալ Ռուսաստանի ամենամտերիմ դաշնակիցն ու գործընկերն Անդրկովկասում։ Ինչ է նշանակում վերականգնել հարաբերությունները։ Մեզ մոտ ոչինչ չի փլուզվել։ Հայաստանը մեր ռազմավարական գործընկերն է աշխարհում եւ տարածաշրջանում, ՀԱՊԿ եւ ԵԱՏՄ անդամ երկիր։ Վերականգնելու բան չկա։ Հարկավոր է զարգացնել այն, ինչ կա, նախորդ ղեկավարների ստեղծած բազայի հիման վրա, ասել է Պուտինը, շեշտելով, որ հայ ժողովուրդը ռուս ժողովրդի պատմական դաշնակիցն է։ Ռուսաստանի Դաշնության նախագահը նաեւ հայտնել է, որ հաջորդ շաբաթ հանդիպում կունենա Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հետ։ Ավելի քան 4 ժամ տևած մամուլի ասուլիսի ընթացքում Ռուսաստանի Դաշնության նախագահը պատասխանել է երկրի թե արտաքին, թե ներքին քաղաքականության վերաբերյալ բազմապիսի հարցերի։ Միջազգային այլուրեր տեսաշարով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Սենատը հաստատել է մինչև 2019 թվականի փետրվարի 8-ը ժամանակավոր բյուջեի մասին օրենագիծը։ Մեքսիկայի հետ սահմանային պատի շինարարությունը ֆինանսավորելու շուրջ վեճերի պատճառով կառավարության աշխատանքի դադարից խուսափելու համար։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հրամանագիր է ստորագրել, որով չեղարկվում են Ռուսաստանում քաղաքական ապաստանի տրամադրման մի շարք սահմանափակումներ։ Անկարայի նահանգապետարանն արգելել է դեղին անթև բաճկոնների բողոքի երթեք մայրաքաղաքում, որի նախաձեռնողն է Թուրքիայի Միջին Արևելքի տեխնիկական համալսարանի սոցիալիստ մտքի ակումբը։
Վրաստանի ընդդիմությունը շարունակում է բողոքի ակցիաները արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման պահանջով։ Մարզական լուրեր։ Այսօր հրապարակվել է FIFA-ի դասակարգման նոր աղյուսակը։ Հայաստանի հավաքականը պահպանել է իր տեղը եւ զբաղեցնում է 101-րդ հորիզոնականը։ Հիշեցնենք, որ մի քանի տարի առաջ մեր հավաքականը համաշխարհային ֆուտբոլի դասակարգման աղյուսակում մի որոշ ժամանակով հայտնվել է նույնիսկ 4-րդ տասնյակի մեջ։ Աղյուսակը գլխավորում է Բելգիայի հավաքականը, երկրորդ տեղում է Ֆրանսիան, երրորդում Բրազիլիան։ Մարզական այլ լուրեր տեսաշարով։ Պորտուգալացի մասնագետ Ժոզե Մոուրինյոն, ով օրեր առաջ հեռացվել էր Մանչեստեր Յունայթեդի գլխավոր մարզչի պաշտոնից, կարող է վերսկսել կարիերան Իսպանիայում արքայական ակումբում։ Իսպանիայում ընթացող Սիջես միջազգային մրցաշարում Հայաստանի ներկայացուցիչ Մանուել Պետրոսյանը տոնեց երկրորդ անընդմեջ հաղթանակը, այդ տուրից հետո դառնալով առաջատարներից մեկը։ Կոլումբացի նկարիչը Սվարովսկի քարերով պատկերել է Ռեալի կազմում Յուվենտուսի դարպասն ուղարկած Ռոնալդուի հայտնի գոլը։ Եվ վերջում եղանակի մասին։ Դեկտեմբերի 21-ին շրջաների զգալի մասում Վայոց ձորում եւ Սյունիքում սպասում են թույլ տեղումներ եւ մառախուղ, լեռնային եւ նախալեռնային շրջաններում ձյուն։ Դեկտեմբերի 22-ից 23-ը, 24-ի գիշերը, 25-ի ցերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Եղանակի մասին առավել մանրամասն թողարկման ավարտին։ Զանգեզուր հեռուստաընկերության եթերում լուրեր լրատվականներ, տաղավարում աշխատեց Արմինե Հարությունյանը։ Ցտեսություն։